Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Իմ կողքին կանգնեք։ Կներկայանաք։ Ձեր անուն ազգանուն ասեք։ Թոշակառու։ 2 տարի առաջ Գազպրոմը թոշակառուների համար խաղարկություն էր կազմակերպում, նոր տարվա նվեր որպես մասնակցեցի, 50,000 փող ուղարկեցի, իրանց դուր չեկավ, ասեցին՝ մինիմումը պետք է 500,000 ուղարկեք, 500 դոլար ուղարկեք։ Ուղարկեցի 500 դոլար։ Անցավ ժամանակ, զանգեցին, ասին՝ շահել եք, 1300 դոլար է դարձել ձեր գումարը։ Այսքան գումար տվեք, որ ձեր գումարը հետ տան։ Դա էլ տվեցի, հետո նորից տվեք, դա էլ տվեցի, այնքան որ դարձավ 1300 դոլար, ասեցի՝ չեմ էլ կարող տալ, չտվեցի։ Որոշ ժամանակ անց ինձ մի ուրիշ կազմակերպությունից ինձ հետ կապնվեց, ասեց, որ մենք կարող ենք ձեզ օգնել ձեր գումարը ստանալ, այսքան գումար տվեք, տանք, այսքան գումար տվեք, տանք։ Հետո տալու ժամանակ պատահական պարզվեց, ես գիտեի, իրանց համար բան եղավ, որ միացրեք հավելվածը ձեր բանկի, տեսնենք որտեղ ուղարկենք այդ գումարը, արդեն դարձել էր 19 միլիոն հայկական դրամ։ Ձեր մտքով չի անցել, որ դա խաբեություն կարող է։ Գիտեք ինչ, ամեն մարդ իր արշինով շրջապատին գնահատում է, քանի որ ես երբեք չէի մտածում, որ կարելի է այդ այդքան խաբել։ Ես հավատում էի, ոնց կարելի է այդքան խաբել։ Մի անգամ, երկու անգամ, երեք անգամ։ Հավելվածը բացեցի ուղիղ իրանց հետ։ Տեսան, որ հավելվածում գումար ունեմ։ Բանկի հավելվածը ինտերնետով բացեցի։ Բազում անգամ զգուշացնում են, ասում են՝ ձեր անձնական տվյալները ոչ ոքին մի փոխանցեք, կոդեր են գալիս, կոդերը մի փոխանցեք։ Ոնց հետ բերենք մեր գումարը։ 19 միլիոն կորցնելուց հանգիստ նստում ես, ասում ես՝ չես, ոչ մի բան չեմ անում, չեմ հավատում ձեզ։ Տեսեք, հիմա դուք եկել եք դատախազության դեմ եք բողոքում, ոստիկանություն եք, չէ, արդեն դիմել։ Դատախազության դեմ գիտեք ինչու համար եմ բողոքում։ Ես 2 տարի դիմում եմ գրել, որ իմ գործը նայեն, ոչ մի բան չեն անում։ 2 ամիս առաջ այդ Բա այն 1300-ի ժամանակ գնայիք ոստիկանություն։ Ես 2 ամիս առաջ, ով որ ինձանից, ինձ խոստացել էր, որ գումարը պետք է վերադարձնի։ Ինձ այդ պատահական զանգ եկավ, վերցնեմ, տեսնեմ զանգն ա, բայց ինքը չի խոսում։ Գրպանում հեռախոսը միացած էր ուղիղ եթեր։ Ու ես լսեցի, որ Երևան Սիթիում են, եկա դատախազություն, դիմում գրեցի։ Ասում եմ, կարևոր նորություն ունեմ ձեզ հայտնելու, խնդրում եմ ինձ ընդունեք։ 2 ամիս, մի ամիս հետո նախագահան, այդ կենտրոնական կոմիտեի քննչական բաժնի նախագահան ուղարկում է քննիչի, քննիչին 10 անգամ զանգում եմ, չի պատասխանում, մի ամիս հետո էլ քննիչն է զանգում, եւ քննիչի մոտ գնում եմ, արդեն այդ հանցագործը խո չէր կանգնելու Երևան Սիթիում սպասել, թե 2 ամիս հետո մեր օրգանները երբ պետք է գան, այդ, ես բան չունեմ ասելու, բայց կարելի է, չէ, մի քիչ օպերատիվնի աշխատել, ոնց կարելի է այդքան անփույթ վերաբերվել։ Քիչ գումար չի, 100, արդեն դարձել է 192,000, ոնց կարող եմ ես այդքան գումար կորցնել։ Ամեն ինչ վաճառել եմ ես իմ տանը, ամեն ինչ, մեքենա, գարաժ, ոսկեղեն, նույնիսկ տան սպասքն եմ վաճառել։ Որ տաք, որ ձեր Որ տան, որ իմ գումարը հետ վերադարձնեն։ Բացի դրանից է բանկերում վարկեր ունեմ ես։ Թոշակով չեմ կարողանում այդ վարկերը փակել։ Հիմա էլ ֆրանսիական կազմակերպության մի հատ յուրիստ խոստացել է, որ ինձ վերադարձնեն այդ գումարը։ Սա Հավատում եմ։ Փաստաթղթերը, դե, որ խոսում են, պարկեշտ մարդիկ են թվում։ Ամեն Չէիք որոշել դիմել դատախազություն, ինչու հենց հիմա։ 2 տարի է դիմել եմ, ինչի հիմա։ 2 տարի է։ Ասում, ինչ են Դե հետաքրքրվում են իրանք, զբաղվում են։ Հիմա այսօրվա ակցիան ինչ կփոխի։ Դե, պարոն Կարագոզյանը առաջարկել է, որ նախկին Հայաստանում հայտնաբերվել է խումբ հանցագործների, որոնք այդ գործով են զբաղված։ Որ խնդրեմ մի փոքր առաջ կկանգնեք։ Լավ, հիմա խո ես Հա։ Այդ գումարը, իրանք մեծ գումար են հայտնաբերել այդ հանցագործների մոտ, Հիմա Կարագյուզյանը օգնում է, որ այդ հայտնաբերված գումարը ներկայիս տուժվածներին օգնե, թեկուզ ոչ լրիվ, ինչ որ չափով օգնեն, մինչև հայտնաբերեն այն հանցագործներին, ովքեր վես հետ են կապ ունեցել։ Ես բոլոր փաստաթղթերն ունեմ, հեռախոսահամարներն ունեմ, կոդերը ունեմ, որտեղ եմ ուղարկել, բոլոր տվյալներն ունեմ, բայց չեն անում ոչ մի բան։ Ամեն դեպքում ձեր հույսը չեք կորցնում։ Իհարկե չեմ կորցնում։ Եթե դուք էլ եկան գումար կորցնեք, չեք կարող։ Նենց ճիշտ եմ հասկանում, բանկի կողմից եք խաբեության զոհ դարձել։ Չէ, բանկը ինչ կապ ունի։ Բանկային հավելվածի Բանկային հավելվածի մեջ ես 15 միլիոն քարտիս վրա փող, քարտիս չէ, հաշվիս վրա փող ունեմ։ Իրանք ասեցին, որ այդ պետք է զրոյացնել, մենք քո կաշելոկի մեջ կտեղափոխենք այդ գումարը, քոնը այդ ստացա այդ կորցրած գումարը կվերադարձնենք, հետո դա հետ կբերենք։ Hello Bit-ի միջոցով եք։ Չէ, ես Hello Bit բան չգիտեմ։ Ուղղակի սովորական Գազպրոմը խաղարկություն ա ասել, այդ Գազպրոմի խաղարկությանն եմ մասնակցել։ 19 միլիոն եք, չէ՞, կորցրել ընդհանուր ասեցի։ 19 միլիոն դրամ։ 192 463 դոլար։